Sirelli հանդիսա տես, սիրելի հետևորդներ և ոչ միայն հետևորդներ, օգտատերեր, հիշեցնեմ, այսինքն ոչ թե հիշեցնեմ, այլ երևի առաջի անգամ ծանոթացեմ, որ երկրորդ ներկայացումը սթեյջում լինելու ամսի 22-ին, բանչացեցի ես եւ Արփենիկ Հակոբյանը, ես համար կխաղանք այն, ինչ որ ամսի 8-ին կխաղանք, բայց 8-ին արդեն տեղ չկա, sold out-ա, դրա համար բոլոր նրանց համար, ովքեր որ չհասցրեցին ամսի 8-ի տոմսերը գնել, համեցեք ամսի 22-ին 7:30 Stage Burbank. Դա ցանոցում էր իմ ամենեի հետևորդի և հանդիսատեսի համար, իսկ մնացածին ասեմ, որ շնորհակալություն, որ հետևում եք, ամպեման գրացվեք ալիքին, տարածեք ես վիդյոները, հայ կանցնում ենք, տարածեք այս վիդյոները և լայքեր դրեք, որպեսզի YouTube-ը ավելի շատ սպետացած հեկամինդացի անի, բարև ձեզ. Համացանցում նայեցի ինչ կա, ինչ չկա, երկու բար կարելի է խոսել տրանսպորտի թանգացման և մետրոյում այս խցանումների և հերթերի մասին, դե գիտեք տրանսպորտը սենց տենց մի օր պիտի թանգանար և եթե ուզում ենք որակյալ տրանսպորտ, պիտի լինի մի փոքր թանկ և լավա, որ նաև կարդացի և լսեցի, որ կան տարբեր փաթեթներ, այսինքն եթե մի անգամից փաթեթ է սառնում, մի քիչ ավելի էժան է, ուսանողներին այլ կերպ կվճարվեն, իսկ տարեց մարդիկ փոշակարները այլ կերպ, դա նու նորմալ է, ասենք ամբողջ աշխարհում էլ տենց է, բնականաբար այս ցավոտ է նրանց համար, ովքեր որ 100 դրամ են սովոր տալ, որում եմ ես, բայց եթե այդ սիստեմը նորմալ աշխատի, հապա ցավոտ չի լինի և տրանսպորտի որակ կբարձանա, ճիշտ է, չեմ հավատում, որովհետև քաղաքային իշխանությունները դեռ ոչ մի այսպես ճիշտ բան չեն արել, որպեսզի ասես դե լավ, դե այս անգամ էլ կլինի, էլի դե նորմալ է, չգիտեմ ոնց կաշխատեն այդ փաթեթները, արդյոք մարդիկ հնարավորություն կունենան այդ փաթեթները ձեռք բերելու, որտեղ ձեռք կբերեն, իսկ ինչ վերաբերում է մետրոին, ապա այդ QR կոդերի հետ կապված, տեսեք, միայն տելսելով կարաս այդ QR կոդերը ստանաս, դա մենաշնորային սիստեմա, բնականաբար, իսկ ինչու միայն տելսելով, իսկ ինչի չի կարելի նաև այլ, այսպես ասած, օպերատորներից դառնել, ում նա այդ տելսելը, ասում աստված գիտի, լսել եմ, որ կան մի քանի փայատերեր, դա հնուց եկած 30 տարվա պրակտիկա, այլ առաջին նախագահի օրոք, հիշում եմ, մի անգամ այդ օրինակը բերել եմ, շատ ցայտուն օրինակ է, որոշվեց, որ բոլոր մեքենաների մեջ պետք է լինի հրշեջային այդ բալոններից, հա, փոքր, և բերում էր ընդամենը մի մարդ, մի բիզնեսմեն էր բերում, չեմ հիշում ով էր, պետք էր ինչ-որ մեկին հարստանալ վրազ, և վրազ գային կանգնացնում էր, հիշում եմ, և պահանջում էր այդ բալոններ, հետո բան էր անում, տուգանում էր, և այլն, և այլ, այդ պորնոգրաֆիան մեր պետությունում ընդունված է, նույնն էլ էս տելսելի հետ կապված, և բնականաբար ժողովրդի բողոքը շատ արդարացված այդ թեմայով, որովհետև եթե մի բան ես անում, որ օգուտ պիտի տա, եթե անգամ նա ծանր է բնակության համար, գոնե իրենց արեք, որ մարդիկ չնեղվեն, տարբեր տեղերից կարողանան գնել, արդեն QR կոդերը ձեռք բերեն ու այլն, ունտեղ էլ երևի թե փաթեթներ պիտի աշխատեն, ուսանող առանձին
Գինեմ թոշակարուն առանձին եւ այլ։ Լավ։ Ես մի հատ ուրիշ թեմայի եմ ուզում աթադարան, որ ինձ համար ավելի կարևոր է, եւ խոսեմ այն սարսափելի դեպքի մասին, որը հիշում եք, այդ կատվին, որ տանջամա արեցին, եթե չեմ սխալվում, լավ, վախենում եմ գյուղի աննոտամ, մենք է տեսա սխալ եղավ, շատ ցավալի դեպքեր, և բնապահպանները և կենդանասերները ավելի շուտ, այսպես շատ վրդովել էին, գնացել այդ մարդու տուն, որ լուխը ջարդ էին, իմ այն կալանավոր էին այդ մարդուն, հետո բաց են թողել, հետո եւ այլ։ Գիտեք ինչ նա խնդիր է, խնդիրը մի քիչ ավելի գլոբալ եմ ուզում նայեմ, որովհետև մանյակներ կան տարբեր երկրներում, այդ մարդը ես դա անգամ նայեցի վիդեո մի փոքր, որ ասենք տանջում էր այդ կարդվին ու ասում էր այ այ արա սպանի, որ իմանա, ակնհայտ անառողջ մարդ է, որովհետև կարդվից պահանջել, որ նա խոշտանգվի և իմանա, որ չի կարելի աղունիկ ուտել, պիտի ակնհայտ հիվանդ մարդ լինես, ասենք, և այդպիսի մարդիկ շատ են հասարակությունում, հա, այդպիսի մարդիկ շատ են հասարակությունում, ասենք, կենթանուց պահանջել, որ նա հասկանա, որ չի կարելի աղունիկ ուտել, դա շատ ցայտուն օրինակ է, որ մարդը անառողջ մարդ է, գիտեք ինչն է վատ, լավ կսեր, գիտեք ինչն է վատ, որ այդ մարդուն հիմա ուղղակի կտուգանեն և կթողնեն, որովհետև իր արածը տենց լուրջ հանցագործություն չի, կատուրը սպանել, այ քեզ բան, օրական հազարավոր կատուն գնում է մեքենայի տակ, հազարավոր այդպիսի խոշտանգումների դեպքեր են լինում, որ չենք իմանում, ու եւ այլ, բայց ոնց ասեմ, նմանատիպ մարդկանց, ովքեր որ դա հատուկ են անում, պետք է ոչ թե տուգանել, այլ տանել բուժման, իրանց պետք է մեկուսացնել, որովհետև դա նա վտանգ է ներկայացնում իրանից, նա ուղղակի կատվի հանդեպ կամ կենթանու հանդեպ դաժան վերաբերմունք չի, երբ որ գյուղացին կվալդը տալիս է, ասենք, կենթանու գլխին և փողոցի մեջտեղում, գյուղի մեդանում երեխաների ներկայությամբ մորթում է այդ անասունին, դա ուրիշ բան, դա մշակութային բանա, բաց է, որովհետև եթե մի քիչ այլ մշակույթ ունենայինք, կունենայինք սպանդանոցներ, այդ սպանդանոցները կաշխատեին, մի քիչ ավելի հումանիստական կմոտենայինք այդ հարցի, որովհետև դե միսա ուտում ենք, հա, ոնց որ ասում են, բայց այդ նմանատիպ դեպքեր կախել, վառել, սպանել, խոշտանգել, դա այլ դեպք է, դրա համար այդ օրենքում պետք է լինեն ինչ-որ տարբերություններ, չի կարելի ուղղակի տուգանել և բաց թողնել, նմանատիպ մարդիկ իսկ դա կան հասարակությունում, շատ կան, շատ են, և նրանց պիտի մեկուսացնել, և այսօր կատուը վաղը երեխա կլինի, կամ մի այլ բան կլինի, կամ ինքը իրան վնաս կտա, որովհետև ուղեղ չունի, դա հիվանդ մարդ է, հա, իհարկե դժվար է այսպես ձևակերպել, որ նա առողջ է, որ նա անառողջ, դա մի քիչ մասնագետների խնդիրն է, բայց իրականում ըստ որ վերլուծում ես, որ հասկանում ես, որ ասենք կատվին ինքը պատժում է, որ հասկանա, ասենք ուզում ես ասես, այ եղբայր, եթե սպանես էլ ինչի հասկանա, եթե նրա թվարդ է, հետո ապրելու է այդ կատուն աղունիկների հետ համերաշխ իրա մտածելակերպով, ապա հա, բայց դու սպանում ես, ոնց, ասիկին դու զգում ենք, որ նա հիվանդ մարդ է, ասիկին բոլոր պարամետրերով անառողջ դրսևորում է,
Եվ այդ բնապահպանների այդ գորգորոսները, վզումը, ցասումը, որը որ իհարկե շատ բանա արդարացված է, ես կարծում եմ, որքան էլ տեղին է, այնքան էլ անտեղին, որովհետև հիվանդ մարդով պիտի զբաղվի անգամ ոչ թե ոստիկանությունը, այլ հատուկ հիմնարկներ. Եվ հիմա բացատրել ինձ, որ դա հիվանդություն չի, որ դա դե լավ, դե չէ, դա ուղղակի դաժանության դրսևորումը, գիտեք, դաժանության դրսևորումը այն է, որ ինձ հիմա մեկը հայհոյի, ես քարը առեմ տամ գլխին, այդ է դաժանության դրսևորումը, որև ի վերջո հայհոյեց, կարաս կամ բանի տեղ չդնես, կամ դու էլ հայհոյես մի հատ, կռիվանեք, պրծնեք, մեկդ մեկին սպանին, նաև, հա, մարդկային այդ ամեն ինչը, չեմ ասում, թե դա անմարդկային չէ, մարդու արժանապատվությանը կպկպել են, ոստիկանությունը չի վստահում, որ ոստիկանությունը իրեն կպաշտպանի, ինքը նմանատիպ քայլալ, բայց անկապ տեղը ասենք բռնել, տանջել ինչ-որ մի կենթանու կամ մարդու, դա արդեն ուրիշ դիագնոզ է, ընդդիրը դա է, դրա համար ճիշտ ասած չեմ ասում այդ օրենքով ընդունել կենթանիների հանդեպ դաժան վերաբերվումք եւ այլն եւ այլն, որովհետեւ հաստատ այդ օրենքը բացեր ունի եւ խնդիրը չի լուծի, չի լուծի։ Հիմա անդադարնակ կոմենտներին, կոմենտները կարդում ես այդ նյութի տակ, ա բնապահպանները մարդկանց սպանում են, իրանք ձեն չեն անում, այդ կենթանասերները այդքան գերի ունենք, մի հատ ձեն չհանեցին, իսկ մի քնձռոտ կատվի համար բան, քաղաքացին ով որտես բան, ինքը չի հասկանում, որ մենք գերի ունենք եւ անտարբեր ենք հենց նրա համար, որ կատվի խոշտանգողը առանձնապես մի պրոբլեմ չի ներկայացնում իրենցից, իրենից, հասկանում եք, մեկը մեկի հետ կապված է, մեկը մյուսի հետ կապված է, մենք ընդհանուր դաժան ենք, մենք ընդհանուր անմիտ ենք ապրում, մենք չենք զգում վտանգը, մենք չենք զգում, որ այդ մարդը եւ նմանատիպ մարդիկ, որ կենթանիների հանդեպ տենց վերաբերվումքը, դա վտանգավոր է, որովհետեւ եթե դու շնչավոր առարկայի հանդեպ տենց վերաբերվումք ունես, ուրեմն մարդու հանդեպ էլ տենց կարաս լինես, ուրեմն դու կար այդ հասարակությունը այդ դեպքում կարող է թքած ուրելա, որ մենք քանի տասնյակ գերիներ ունենք Ադրբեջանում հիմա, կապված է իրար հետ, որովհետև հումանիզմը չի կարա լինի միայն կենթանների հանդեպ կամ միայն մարդկանց հանդեպ, հումանիզմը դա ընդհանուր մի գաղափար է, մարդիկ առաջնորդվում են հումանիստական ինչ-որ գաղափարներով եւ դա ընդհանուր, ոնց ասում են, այդ գաղափարը պարկում է բոլորի վրա, համ երեխաների հանդեպ, համ կանանց հանդեպ, համ կենթանների հանդեպ, համ մարդը, ուղղակի մարդկանց հանդեպ ընդհանուր, հասկանում եք, խոսքը դրա մասին է, այ դրա համար էլ, որ մեր հասարակությունում կան մարդիկ, որ հա դե լավ կատվի, օրական 20 հատ ընկնում է ամեն փողոցի վրա, ընկնում է մեքենայի տակ, բան ոչինչ, այդ մարդն է, որ չի հասկանում, որ մենք մեր գերիները հիմա Ադրբեջանում են եւ իշխանությունը սաղորը խոսում է խաղաղության ինչ-որ բաների մասին, բայց բնականաբար ոչ մի խաղաղություն չի լինելու եւ գերիներին չեն ազատ, չի դրվում այդ հարցը ավելի լուրջ, որովհետեւ եթե դու իշխանությունը գնում ա բանակցելու խաղաղության պայմանագրի մասին, բայց առաջի հերթին չի ասում, լսեք, ոչ մի խաղաղություն մինչեւ այդ մարդկանց դուք չազատեք, եւ եթե դու չես բարձրացնում այդ հարցը միջազգային ատյաններում, բնականաբար ոչ մեկին դա չի ենթարկվում, դու պիտի դա պիտի լինի ամենաառաջինը, երկրորդը պիտի լինի, չգիտեմ, Ղարաբաղցիների վերադարձը, իրանց հայրենիք, իրավունքը եւ այլն, ну եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն ես համարում եմ, որ դա սաղ կապված է իրար հետ, սաղ կապված է, հնարավոր չի, որ մի հարցը նենց
sătiți aseng mâna, este în mod hard să care vorbi. Iar e ca arașnein, e voci arașnein, băieți, în tanura, este pe puzzle-ul meci, ce scară mici o mică tor hanes. E vor ca în șut, hazara cu sună, hascana, da? Vor umanista ca în hântinere, dar ham bănuțean handepa, ham martu handepa, așhatum. E da în tanur hântira. Մենք ունենանք այդպիսի բացեր։ Եթե ուզում ասեմ, որով շատ ազդված է այդ կատվի այդ հաշվով, հա, այսպես ասած, նաև մի երկու խոսք էլ հղեմ նրանց, ովքեր որ ասում են, հա, դե բայց դուք ամենուր միս եք ուտում, իսկ այդ կենթանուն այդպես էլ սպանում են, որպեսզի դուք միս ուտեք, եւ այլ, համաձայն եմ դրա հետ։ Ես հիմա ինձնով դատեմ, ես միս չեմ կարա չուտեմ, ես մսակեր չեմ, բայց միս պետք է ուտեմ, շաբաթական գոնեմ երկու անգամ։ Եվ համարում եմ, որ դա նորմալ է, որ մարդը այն կենթանին է, որ ուտում է ամեն ինչ։ Եվ համարում եմ, որ դա երեսանյություն է, իհարկե, որ կատուներին, փիսիկներին դենց սիրում ես, իսկ կովերին կարաս մորթես ուտես, բայց մարդը նրանով արդեն ցիվիլ մարդ, որ այդ ամեն ինչը կարա դնի ավելի հումանիստական ինչ-որ մակարդակի։ Նախ եւ առաջ միսը, որ աճացնում են, որպեսզի ուտեն, պետք չի փողոցի մեջտեղում գլտան գլխին սպանեն եւ այլն սաղ տեսնեն, որ կան սպանդանոցներ պիտի լինեին դրա համար, այդ էլ իշխանության տապալված մի գործի մասին կարամ խոսեմ հիմա ժամերով, որ սպանդանոցը պիտի լինեին, որ դա պիտի լիներ մաքուր, նորմալ, որ կենթանին պիտի չզգար, որ իրան սպանում են, որ պետքա շոկահարվեր, այսի տոկով կամ եսի մինչով հոսանքով հետո պիտի մորթին ու եւ այլ կամ սրսկվեր հետո մի խոսքով։ Հա, այդ էլի մի բան ասենք տենց դուս տվեցին ու կորավ գրած անհետևողական, անսկզբունք, անատամ, անիմաստ իշխանության պատճառով։ Նո հասարակությունն էի գյուղացի մարդուն արի բացատրի, որ պետքա հələ մի բան է սպանդանոցին փող տաս, որ տանես, սպանես, կենթանու վերես, սախես, միսը թանգանում է, դա էլ ուրիշ խնդիրներ, բայց դիտեք, այդ սա խնդիրները ղեկավարվող խնդիրներ են, խնդրումներ են, ղեկավարվող խնդրումները ղեկավարելու համար պիտի լի ղեկավար, այ դա մեզ համար միշտ խնդիր է, որ չկա ղեկավար, ղեկավարը կարա նստի մի օր ասի, վերջ, այս հորվանից QR կոդ ենք մտցնում, բայց ասենք չմտածի, որ եթե մենակ տելցելով արդեն կլինի խնդիրներ, կամ մտածի ու հատուկ անի, ասի դե ախպե տելցելի այդ պայմանով ելեմ պիտի հարստանան, հասկանում եք, նույն, տեսնում եք, որ նույն խնդիրն է, նույն սաղ կապում ես իրան, նույն չես կարա puzzle-ը հանես, չես կարա, ընդհանուր այս խնդիրները բոլոր։ Նա միս ուտելու մասն էլ խոսեցի։ Իհարկե Երջանի կլնեմ, որ վերջապես գիտությունը հասնի նրան, որ այդ միսը աճացնեն լաբորատորիաներում, ուղղակի ասեն, այս թեյքի միս ենք աճացրել, կենթանի չենք սպանե, եւ այդ միսը իրա բոլոր տվյալներով լինի, նույնը դեռ մի բան է ավելի լավ, քան թե իսկական հուշիմ կենթանու միսը, հաճիկով կգնեմ այդ միսը եւ դրանից խորոված կանեմ, այնպես ինչպես լուծվեց մայրական կաթի խնդիրը։ Օրինակ արդեն շատ են ասում են, որ մայրական կաթը եւ այն կաթը, որը որ վաճառվում է բաներում, դեղատներում եւ հատուկ խանութներում, հա, երեխաների համար այդ փոշիացված կաթը գրեթե ոչ մի տարբերություն չկա։ Կարող եմ ասել որպես հայր նաև եւ որպես մարդ, որը որ շատ հայրեր, ընկերներ ունի, չեն տարբերվում այդ երեխեք, ովքեր որ մայրական կաթ են ուտում, կամ նրանք, ովքեր որ ուտում են բան, այդ փոշիացված կաթերը, հա, այդ խնդիրը լուծվեց, հա, ունես մայրական կաթ, դու չունես, գնա առ էլի կերակրի երեխոտ։ Նույնն է ստեղ, եթե միսը կարողանան այդպես սարքել, կոպիտ ասած, կարեմ այդ միսը, համոզված եմ ավելի էժան կլինի, քան թե
կողը աճացնել եւ այլն, այդքան արոտավայր, այդքան աշխատուժ, այդքան պրոբլեմ, այդ կենթանում բուժի, տարս պանդանոց, մի օր դրան եք հասնենք ստերևույթին եւ դա կլինի ավելի հումանիստական, քան թե այն, ինչ որ մենք ունենք։ Եթե սկալի է իհարկե չհամաձայնվել, համենայն դեպս լայքեր դրեք, եթե համաձայնեք իմ ասացի հետ, բան արեք, տարածեք այս վիդեոն եւ հիշեցնեմ, որ ամսի 22-ին Բրբանքում խաղալու եմ Արփենիկի հետ բան չասացի ներկայացումը, որ նվիրված է իմ 60-ամյակին, ու ամսի 8-ի համար արդեն տոմսեր չկա, 22-ի համար արդեն տոմսերը բաց են, խնդրեմ կարող եք տոմս գնել եւ գալ ներկայացման, նա ով որ ապրում է ամենայում։ Դե վերջ երևի այդքանը, կնոպկ եմ անգանք, գտա, կնոպկ եմ գտա, ըհը, ըհը,